Իր վերջին Երևանյան համերգից 5 տարի անց հրճակավոր ջութակահար եւ դիրիժոր Լևոն Չիլինկիրյանը վերստին Հայաստանում է։ Կամերային երաժշտության ազգային կենտրոնի Հայահավաք նախագծի հրավերով կմասնակցի իր 75-ամյակին նվիրված համերգին, ասում է, ասես տուն վերադարձած լինի։ Այս թահլիճը իմին Երևանի, ասենք թե, երկրորդ տունն է։ Շատ անգամ համերգ տված եմ, ընդգրկված եմ կամերային օրկեստրային հետ։ Հայաստանի պետական կամերային նվագախմբի հետ համերգային ծրագրում մենակատարներ Լևոն Չիլինկիրյանն ու Աստղիկ Վարդանյանը Բախ, Բարտոկ, Բարբեր եւ Հայդն կնվագեն։ Աստղիկ Վարդանյանը, որ Լոնդոնի երաժշտության թագավորական ակադեմիայում 4.5 տարի ուսանել է Չիլինկիրյանի մոտ, փաստում է. «Գիրագույն հաճույք է ուսուցչի հետ նվագելը»։ Լևոն Բացարիկ իր աշտե, որը սովորեցրել է, այնպիսի ուսուցիչ է, որը քեզ բանալի է տալիս եւ դու ես բացում այդ դուռը, ինքը կյանքի ուսուցիչ է եւ ուղի բացող ուսուցիչ է, որից հետո արդեն դա հավասար համագործակցության է վերածվում։ Լոնդոնի երաժշտության թագավորական ակադեմիայի պրոֆեսոր, Գիթհոլի երաժշտադրամատիկական դպրոցի ջութակի եւ կամերային երաժշտության պրոֆեսոր Լևոն Չիլինկիրյանը 52 տարի առաջ ստեղծեց Չիլինկիրյան լարային քարյակը, որը գործակցել է առաջնակարգ երաժիշտների հետ, հանդես է եկել աշխարհի լավագույն բեմերում եւ եվրոպական երաժշտական հսկաների գործերի հետ ներկայացրել նաեւ Կոմիտասի, Ասլամազյանի, Բաբաջանյանի, Մանսուրյանի եւ Ալան Հովանեսի երկերը։ Իր երկարամյա փորձառությամբ Չիլինկիրյանը անում հաստում է, մեր մեծերը դեռ համաեվրոպական գնահատման կարիք ունեն։ Իմ սահմանափակ ձևով անշուշտ միշտ կփորձեմ ներկայացնել իմ քարյակովս Ասլամազյան Կոմիտաս միշտ աշխարհի ամեն կողմ նվագած ենք, այնպես որ երբ որ առիթը լա կնվագեմ, շատ հեշտ չէ։ Չիլինկիրյանը, որ համարվում է Մոցարտի լավագույն մեկնաբաններից մեկը, տարիներ առաջ հետաքրքիր փորձառություն ունեցավ կինոյում։ Հենց նրա վիրտուոզ կատարումն է հնչում Միլոշ Ֆորմանի բազմակի Օսկարակիր Ամադեուս ֆիլմում, բայց այդ գործակցությունից հիշում է միայն, որ ֆիլմը լիովին հուսախապ է արել իր մայրիկին։ Մայրս տարի ֆիլմը տեսնելու շատ ճանաչած դուրս եկավ ինքը, ասավ՝ «Իմին Մոցարտս այդպես մեկը չէր»։ Ես ասի, մամա, դու նուրտեղ ենք գիտես ասի։ 1751-ին մերավ Մոցարտը, որքան որ գիտեմ ասի, ոչ սա, Մոցարտը այդպես չեր, մաքուր մեկներ, ես ասի, որ շատ լավ ետ, ինչպես որ ուզես, մամա։ Շատ ավոր է, որտև կարծեմ, որ այդ նախկին հանճարները ամինքը սուրբ էին։ Չիլինկիրյանը, որ խորապես հավատում է երաժշտության ներազդեցության եւ ամոքիչ ուժին, վստահ է, որ այսօրվա բարդ ժամանակներում մեր ազգային երաժշտությունը կօգնի աշխարհին ներկայանալ մեր ինքնության լավագույն կողմերով եւ հաղթահարել մարտահրավերները։ Նունե Ալեքսանյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։